հանձնաժողովի նիստի։ Չեմ հրում, դուք եք։ Դուք ինքնապահ եք։ Մի հատ ձեր բեջերը ցույց տվեք, տեսեք դուք լրագրող եք, թե սադրիչն եք։ Խնդրում եմ ձեր բեջերը ցույց տվեք, տեսեք դու հետ ենք աշխատում։ Դուք նույնպես։ Ես չգիտեմ դուք ով եք, ձեր բեջը տեսնում։ Նախ գիտեք ում հետ եք խոսում։ Նախ դուք հիմնավորեք ինչ իրավունքով եք հիմա այստեղ գտնվում ու այդպիսի արտահայտություններ անում։ Օրենքի շրջանակում ընդհանրապես դուք պարոն հիմնավորեք նոր լրագրողներ։ Հանուն Հայաստանի Հանրապետության եք գնաց գալի հիմա։ Ժորժ ջան, մի նսեմացրեք այս մեր պետական ինստիտուտները եւ մի նսեմացրեք այս գործընթացը։ Խնդրում եմ հնարավորություն ձեռեք նախագահ վարի նիստը։ Կլինի, թողեք։ Դուք իմ անձնական տարածք եք մտնում, մի արեք, էլ Գործընկերը շատերից հեռու գնա։ Անի ջան, թողեք դուս գան, էլի, թողեք դուս գան։ Ես թիկնապահներն չում։ Մի քիչ չէ, հա, չէ, ոնց որ հասկացանք, բայց հեռու չենք գնում։ Թիկնապահներով եք շփվում, ինչ ագրեսիա է։ Ներեք, ես նստեմ։ Ներեք, ես Զբաղեցրեք ձեզ համար նախատեսված տեղերը, այլապես ես ստիպված կլինեմ բոլոր Խնդրեմ, համեցեք, պարոն Շահնազարյան, ձեզ այստեղ որ խնդրեմ։